բայց այնուամենայնիվ ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ կառավարության ծրագրում մենք ունենք այսպիսի հատված, որը վերաբերվում է նրան, որ մենք առավել հաճախ եւ համակարգված եւ բոլոր շերտերում, այդ թվում մեր կրթական շերտում, պետք է անդրադառնանք նրան, թե ինչա պետությունը։ Ինչա պետությունը։ Այս շատ կարևոր հարց է, որովհետև մեր խնդիրների մի մասը կապված է, բխում է այնտեղից, որ մենք ինքնահայտարագրվել ենք որպես պետություն, բայց մենք մեզ չենք պահում եւ չենք պահել որպես պետություն։ Որովհետև պետության պահվածքը լրիվ ուրիշ բան է։ Այսինքն դա որոշակի վարքաձև է, վարքականոն է, որը մենք չգիտենք։ Եկեք խոստովանենք, որ չգիտենք, եւ դա պետքա դպրոցից սկսած այդ հարցը, դա պետքա գիտական հետազոտության թեմա լինի։ Եվ իմիջիայլոց մեր ինքնության եւ իրականության հետ կապված այնքան թեմաներ կան, որ թվում է, թե անընդհատ մենք պետք է այդ թեմաներով զբաղվենք գիտական մակարդակում, հետազոտական մակարդակում, բայց միշտ չի, որ զբաղվում ենք, բայց դա շատ մեծ թեմա է առաջիկայում։ Երևի 35-ամյակն էլ անկախության, կարծում եմ, լավ առիթ է, եւ կառավարության ծրագրում այդ բոլոր բաները դրել ենք, միջոցառումների ծրագրում արժի, որ մենք ֆինանսավորենք այդ թվում հետազոտություն, մտածենք մեր կրթական ծրագրերում պետությունը ինչ է, լավ, ի վերջո ինչ է պետությունը, եւ այս ընկալումը պետք է ներկա լինի Հայաստանի Հանրապետությունում, ոչ միայն գիտական, կառավարման, խորհրդարանական շրջաններում, այլ փողոցում այդ մթնոլորտը պետք է ներկա լինի, որ դու դուզ գաս եւ քո մոտ հարց չծագի, ինչա պետություն։ Այսինքն դա օդում կախված լինի այդ պատասխանը, ոչ թե հարց, այլ օդում կախված լինի, ուր որ կողմը նայես, ինչ որ ազդակներով, զգայարանով դու զգաս, որ այդ հարցի պատասխանը անընդհատ հնչում է, անընդհատ երևում է, թե ինչա պետություն։ Եվ սա առաջին հերթին կրթական թեմա է, եւ ուզում եմ ընդգծել, որովհետեւ հաջորդ մեր հարցը զեկուցվող վերաբերվում է կրթության ոլորտին, էլի ուզում եմ հիշեցնել, որ մենք կրթությունը հայտարարել ենք, ընդունել ենք եւ ընկալում ենք որպես ռազմավարությունների ռազմավարություն։ Բայց հարգելի գործընկերներ, ես ուզում եմ նաև մեր հանրության համար բացահայտեմ, թե երեկվանից մենք առցանց հարթակում ինչ ենք քննարկում, որովհետև պարզվում է այդ ամբողջը չի, որովհետև հարց է ծագում, լավ, հիմա արդեն հարց է ծագում, իսկ կրթությունը ի՞նչ է։ Ինչ է նշանակում կրթություն 21-րդ դարում։ Հարգելի գործընկերներ, ովքեր կառավարության անդամ չեն, մենք երեկվանից մի այսպիսի հարց ենք քննարկում, եւ դա աշխարհում էլ այդ հարցը քննարկվում է, որ արհեստական բանականությունը, այդ թվում կրթությունն է շատ էականորեն փոխելու, որովհետև միտումներ են զգացվում, որ կան մասնագիտություններ եւ բարձր որակավորման մասնագիտություններ, որ կարող է 5 տարի հետո չլինեն, որոշ կարող է լինեն, որոշները կարող է չլինեն։ Եւ այդպիսի ազդակները անդադ տարբեր տեղերից ստացվում են, որ ավելի ու ավելի մեծ շեշտ է դրվելու մասնագիտական կրթության եւ ուսուցման, այսինքն մասնագիտական կրթության, այստեղ էլ մենք տերմինի խնդիր ունենք, գուցե տերմինն էլ պետք է, որտեւ ՄԿՈ համակարգ եւ այլն ժամանակ ասում ենք, խորհրդային միության ժամանակ ասում են տեխնիկում, պրոֆտեխուսումնարան եւ այլ, այսինքն արհեստների, արհեստ էլ չէ, էլի, տես սպասարկման, ասենք օրինակ, շատ խոսվում է, գործընկերներից մեկը լինք էր ուղարկել, որտեղ գրված էր, որ էլեկտրիկները եւ սանտեխնիկները ապագայի միլիոնատերերն են։ Եւ այսօր արդեն ազդակները հնչում, որ զարգացած երկրներում էլեկտրիկների եւ սանտեխնիկների ժամավճարները սենց անընդհատ աճում են։ Եւ շատ երիտասարդներ, ովքեր դպրոցը լավ կրթությամբ ավարտում են, մտածում են իրանք գնան բուհ, թե գնան այնուամենայնիվ դառնան էլեկտրիկ եւ սանտեխնիկ։ Եւ այստեղ պետք է մտածել, գուցե մեր բուհական համակարգում ոնց որ ինչ որ այլ կոմպոնենտներ էլ է պետք մտցնել, որ զուգահեռ այլ հմտություններ էլ ձեռք բերվեն։ Բայց սա թեմա է, որը մենք հաստատ պետք է քննարկենք, բայց եզրակացությունների գալը հեշտ չի լինելու, եւ ուղղակի ես ցանկացա բարձրաձայնել, որպեսզի մենք մտածենք։ Առաջիկայում մենք պայմանավորվել ենք, որ կառավարության կազմով կհավաքվենք ինչ որ ձևաչափով, մի քիչ ուղղակի բան կանենք, մտագրոհ կանենք այս թեմայով, բայց իհարկե միջոցառումների ծրագրի ընդունման պրոցեսը շատ լավ առիթ է, որպեսզի առնվազն նախնական ազդակները մենք այս թեմայով ունենանք կառավարության գործունեության միջոցառումների ծրագրում։